Բարևձեզ, ժողովուրդ, բարևձեզ։ Ես այսօր քիչ է խոսվել, համարյա չի խոսվել երկրի տնտեսական վիճակի մասին։ Այսօրվա ելույթում ես ուզում եմ խոսել այդ վիճակի մասին և համեմատել 2017-ի հետ։ Այսինքն, եկել ենք իշխանության, չափ Եվ այսպես, սկսենք մարդկանց թվից, երկրի մշտական բնակչությունը պակասել է 12,973,000-ից 2,961,000։ Մշտական բնակչության մեջ մտնում են արտագաղթածները, նրանք չեն հանվում այդ թվից։ Ինչու է պակասել։ Եթե 2000-ից 2017 թիվը երկրում սովորաբար ծնվում էր 40,000 երեխա, մահանում էր 25,000 մարդ։ Վերջին 2 տարին ծնվում է 35,000, մահանում է 35,500։ Վերջին 2 տարիներին առաջի անգամ է, որ բնական աճը, այսպես ասեմ, վերջին 100 տարիների ընթացքում բացասական է։ Եվ խնդիրը ծնունդի մեջ չի, խնդիրը մահվան մեջ։ Թվեր կան, որ այսպես մի բառ ասես, սահմռկեցուցիչ, հա, շատ բան, դաժան բառ է հայկական բառը։ Հիմա նայենք ընտանիքներին։ Մենք տարեկան ունենում ենք 15-ից 17,000 ամուսնություն։ Ամուսնան լուծվում է 3,000-ից 3,500-ը, այսինքն 20%-ը։ Հիմա մնացել է 15,000 ամուսնություն, ամուսնաց լուծվում է 4,500-ից 5,000-ը։ Այդ ալիքներով, որ նայում ենք, հեռուստա ալիքներով, այդ ընտանեկան խառնակչությունները, սերիալները, կամ որ փողոցներով քայլում ենք, իբր թե բռնությունը հարցնում են կնոջը, մի լրիր քո բռնության դեմ, այս բոլորը կործանում է պետությունը։ Պետության մեջ գաղափարախություն չկա, պետության մեջ սերմանվում է միմյանց նկատմամբ թշնամությունը, ընդհուպ մինչև ընտանիք։ Չի կարելի այդ սերիալները նայել ու մնալ նորմալ ընտանիք, չի կարելի։ Հաջորդը, 5 տարվա մեջ զբաղվածները, այսինքն աշխատողները, 1,011,000-ից իջել են 993,000-ի։ Սա այն ֆոնի վրա, որ վարչապետը, իշխող վարչակազմը մեզ հայտարարում է, թե աշխատողները, գրանցված աշխատողներն ավելացրել են, թույլ տվեք այս կետը 2 բառով բացատրեմ։ Վիճակագրորեն գոյություն ունի 2 տե ձևաթուղթ։ Վիճակագրորեն ֆիքսվում է զբաղված մարդը։ Գրանցված աշխատողը, մարդը կարող է տարվա մեջ 5 անգամ մի շաբաթով աշխատել և գրանցվել, 5 անգամ գրանցվի։ 10 անգամ բացատրեցինք, որ լսեք, քո վիճակագրությունը, որին մենք ի դեպ չենք հավատում, ֆիքսում է, որ անընդհատ զբաղվածների թիվը պակասում է։ Մեզ ասում են, գործազուրկների թիվը պակասում է, ժողովուրդ ջան, գործազուրկների թիվը պակասում է, որ ոչ թե նրա համար, որ աշխատողներ են ավելացրել, այլ որ նախկինում գործազուրկ եղած մարդիկ թողե գնացել են երկրից։ Գործազուրկության տոկոսը սկսում է իջնել։ Հիմա նայենք տնտեսության հիմնական ցուցանիշներին։ 2018-ից 2021 թիվը 4 տարում եղել է 12.7%-ական գնաճ։ 2013-2017 թվին եղել է 6.3%-ական գնաճ։ Ես 2013-2017 թիմի նկատմամբ նույնպես ունենացել եմ պրետենզիաներ, որը արտահայտել եմ պարլամենտում, բայց մենք այսպիսի խայտառակ վիճակ չենք ունեցել։ Տնտեսությունը 4 տարում աճել 11%։ 4 տարում 11%, տարեկան 2.5%, հա, 2.7%-ական։ Շատ հետաքրքիր է։ Սա շատ հետաքրքիր է, որովհետև իշխող վարչախումբը եկել էր և խոսք էր տվել տարեկան 7-9% աճ։ Իրանք կատարել են իրանց խոստումի 1/4-ը։ Բայց սա ձախողում չի։ Բայց սարսափելին դա չի։ Սարսափելին այն է, որ մեր հարևանները, վրացիները և ադրբեջանցիները Թուրքիայի ու Իրանի մասին չեմ խոսում, աճում են ավելի արագ։
Նրանց բյուջեներն արդեն անհամեմատ տալի են մեր հետ։ Անհամեմատ տալի են մեր հնարավորությունների հետ։ Հիսա նշանակում է, որ մեզ նոր աղետ է սպասում։ Չի կարելի երկրագնդի երեսին չզարգանալ, մնալ թարախապալար։ Լավ, այդ 11%-ը որտեղ է աճել։ Ինչի աճել, եւ ընդհանրապես ինչ է աճել այս տնտեսության մեջ, ինչ են կարողացել անել։ Շատ հաճախ ինձ ասում են, չգիտեմ, նոր iPhone կա, WhatsApp կա, նո դա տեխնիկան է։ 95 թվականին WhatsApp չկար, հասկացանք։ Այդ 11%-ի աճի արյուցի բաժինը խաղերն են, զվարճություններ տողնա, որը 4 տարում կրկնապատկվելա, եւ հանքագործությունն է, որը արդյունաբերության մեջ 20%-ից հասել է 26%-ի, 350 միլիարդ դրամի, իսկ կազմում արդեն մոտարապես 600 միլիարդ դրամի։ Այսինքն, եկել ես, խաղերն ես տարածում, Vivaro, որտեղ նայեք Երևանում, հիմնականում կամ մեկ ռեկլամ, Vivaro, Vibet, Vivaro Bet, Toto Gaming եւ այլն։ Անցյալ տարի երկիրը կատարել է 7.5 միլիարդ դոլարի խաղադրույք։ Երկրի հնան 12 միլիարդ դոլարը, 7.5 միլիարդ դոլար մարդիկ մտել են, խաղում են։ Եվ դա massական է այդ հիվանդությունը։ Հայերը էլ ոչ ոք չի զբաղվում արտադրությամբ, շինարարությամբ, չգիտեմ, ինչ որ մի բան անեն, չգիտեմ, ինչ որ մասնագիտական գործունեությամբ զբաղվեն։ Ժողովրդի մեծ մասը, հիմնական մասը ամբողջ օրը զբաղված է խաղադրույքներ կատարելով։ Եվ երկրորդ բանը, որ իշխանությունն արել է, գնել է շատ էքսկավատորներ եւ հանքերը, որ քանդում են։ Եթե մեր ժամանակ են ծանր տարիներին մենք թույլ էինք տալիս, որպեսզի մետաղական հանքաքարերը արդյունանվեն 8 միլիոն տոննա, ոչ ավել, հիմա արդյունանվում է 40 միլիոն տոննա։ Մի 10-15-20 տարուց այդ մոլիբդեն փխինց ամեն ինչ կվերջանա։ Այս ձևի գիշաչային շահագործում է։ Հիմա նայենք այդ 11%-ը, որ աճել է, ինչի հաշվին է աճել, մյուս կողմը, ֆինանսական կողմը։ Երկրի պետական պարտքը 3 տրիլիոն 2 միլիարդ 200 միլիարդ դրամից դարձել է 4 տրիլիոն 400 միլիարդ դրամ, աճել է 1 տրիլիոն 170 միլիարդով կամ 6.5 միլիարդ դոլարով։ Այս ընթացքում հնան աճել է ընդամենը 1 տրիլիոն դրամով։ Այսինքն, եթե մենք վերցրել ենք 100 դոլար պարտք, մեր մոտ տնտեսությունն աճել է 88 դոլարով։ Մենք պարտք ենք մնում անթափ։ Այդ նույնն է, որ եթե ես ձեզ գամ, ասեմ ինձ 100 դոլար պարտք տվեք, դուք ինձ ասեք, գրպանդ 110 դոլար փող կա, էդի դու ինչի են ուրիշին տվեցին, եկել ես ինձից 100 դոլար ես ուզում։ Ես այսպեսի բան չեմ տեսել, մենք մեր 30-ամյա պատմության մեջ այսպեսի բան չենք ունել։ Այն իշխանությունները, որ նախկինում քննադատվում, մենք եղել է տարի, որ 100 դոլար պարտքի դիմաց 300 դոլար հնան աճել է, այսինքն 100-ը հետա եկել, 200 դոլարը մեզ հանրությանը, հասարակությանը մնացել է։ Սա չի կարող այսպես շարունակվել, սա անընդունելի է, սա ոչ թե աննորմալ է, սա գժական աննորմալ է, սա խայտառակություն է, հասկանում եք, մեր արժևը ոչինչ չի կարող սпасել մեզի։ Բոլոր այս խոսքերը, որ ես ձեզ ասում եմ, տնտեսության մեջ տարբեր հարթակներ կան, այս ձևով ասվել է, այս ձևով ասվել է ընդհանուր մինչև առաջի դեմքի մակարդակով, որի հերացումը պարտադիր է այսօր, որը առանց այնպես մի տեսք են անում, իբր քեզ չեն հասկանում, հասկանում եք, եւ սա աններելի է։ Հաճախ մեզ ասում են, նոր տեխնիկա, նոր տեխնոլոգիա, այդ բոլորը խոսքեր են, սուտ է ժողովուրդ։ Մենք հիմնական տնտեսական ցուցանիշներով աշխարհից հետ ենք 3 անգամ, զարգացած աշխարհից հետ ենք 8 անգամ։ Ասենք մեկ շինչին ընկնող հնան, իրական աշխատավարձի մեծությունը, բայց եթե վերցնում ենք նոր տեխնոլոգիական ցուցանիշները, մասնավորապես ասենք, ինչքան էլեկտրաէներգիա արտադրվել արևային կայանների կամ հողմակայանների միջոցով, 1.5%, աշխարհի միջին թիվը 10% է։ Զարգացած երկրները, ոնց որ Նորվեգիան է 30%, Գերմանիան 22%։ Երբ որ ես մասնագիտական հարթակի վրա հանդիպումներ եմ ունեցում մարդկանց հետ, զարմանում են, ինձ ասում են, ոնց կարաք sense բան թույլ տաք։ Այս երկիրը, այս ինչա դարել, ուզվոր, ոնց որ աշխարհի երեսին մի հատ չաշխատող թարախապալար լինի Հայաստանը։ Եվ մենք իրավունք չունենք մեզ աշխատող կործնել։ Մենք չենք կարող հպարտանալ որևէ ցուցանիշով հանդեպ Իրանի, Թուրքիայի, Վրաստանի, Ադրբեջանի,
դուք չեք կարող պատկերացնել ինչքան ենք հետ մնացել այս ամենից։ Սիրելի ժողովուրդ, փաստերը, որ մենք ունենք տնտեսյան ոլորտում, նույնպես վատացել են իրավախախտումների ոլորտում։ 2017 թվականին մենք ունեցել ենք 20,000 իրավախախտում, 2021 թվին 30,000։ Դուք հասկանում եք, սպանությունները ավելացել են 30%, անդադ լսում ենք, ավելանում են խայտառակ ձևի ինքնասպանությունները, մենք արդեն ինքնասպանություններով ընդհանրապես մի 7 տարի առաջ դեռևս համարում էինք ուրախ ժողովուրդ, մենք շատ ավելի ուրախ ժողովուրդ ենք կանտեմպրացիները բոլոր ցուցանիշներով։ Հիմա մեր ինքնասպանությունների մակարդակով անցել ենք այնպիսի դեպրեսիվ երկրներից, ինչպիսին են Լիտվան, Ֆինլանդիան, Հարավային Կորեան եւ այլն։ Վերցնենք մի հատ ուրիշ թիվ, 10,000 բնակչի հաշվով մեզ մոտ 22 մարդ է մահանում ավտովթարներից, Գերմանիայում 3 մարդ է մահանում, հետո Բելարուսում, Ուկրաինայում, որտեղ շատ էին այս ավտովթարները, հարթ երկրներ էր, կամ սիրում էին խմել, նստել խեկին եւ այլն եւ այլն, 10-12 մարդ, Հայաստանում 2 անգամ ավել, Հայաստանում շատ ավելի ավել, քան թե Վրաստանում։ Բնավ մի օր այս թվերը իմանալով վարչապետ կոչված մարդը չպետք է ասի, ինքներ խորհրդակցություն եմ հրավիրում, բայց քան մենք տեսանկարահանող սարքեր ենք տեղադրել, կարմիր գծեր ենք տեղադրել, սրա էֆեկտը ուրա, արդյունքում մենք 10,000 մարդու հաշվով 11 զոհից բարձրացել ենք 21 զոհի։ Ուրեմն մի բան ինչի՞ չէ, ես չեմ ասում, որ սա պետք է վերացնել, բայց ես երկրում կամ մեկը, որ ասի, ախպեր, ես պիտի մի հատ ռեսպիրատորվի, մի հատ վերլուծվի, նման խորհրդակցություն չկա։ Բոլոր այդ խորհրդակցությունները կամ կառավարության նիստերը, որ շապատը մեկ տեղ են ունում, ինչ որ անհասկանալի հարցեր են, որոնցից 90%-ը երբեք չի զեկուցվում։ Չի զեկուցվում ու վերջ։ Հնարավոր չի որևէ հերոստալիքով տեսնել որևէ հասարակական հարցի քննարկում։ Հնարավոր չի որևէ տեղ տեսնել հրավիրեն մարդկանց փորձել լսել։ Վարչապետի անցկացած բոլոր նիստերը դրանք մոնոլոգներ են, դիալոգը այդ մարդու համար չի։ Ժողովուրդ, կյանքում, հատկապես երիտասարդություն, հաջողության կարակ հասնեք, եթե ավելի շատ լսում եք, քան թե խոսում եք։ Լսելը ամենալուրջ խոսելն է։ Այս կուլտուրան չկա, այս հասարակ տակտը չկա, ասես գեղավարի, ասես խի երկիրը ուր պիտի գնա, ոչ մի տեղ, ընդամենը մի քանի տարի հետո եւ թուրքը ամեն ինչ գրավելու է։ Որևէ կասկած չունենակ, այսպես երկիր չեն կառավարում։ Բերեմ ձեզ մի օրինակ, արտագաղթը։ Այս մարդն եկավ, ասեց, հեսա չի լինի, հեսա երջանիկ կապրենք եւ այլն եւ այլն։ 18 թիվ 5,000 մարդ արտագաղթ, 19 թիվ 6, մոտարապես 7,000, 20 թիվ, քանի որ կովիդ կար եւ այլն, պատերաս թող չէին թողում, 42,000 եկան, եկավ 21 թիվը 74,000 գնացին, եկել է 22 թիվը նույնիսկ այն պայմաններում, որ մեր մոտ ահագին ռուսներ են եկել եւ այլն, այս բոլորով հանդերձ առաջի երրամսյակում Հայաստանը լքել է 8,140 մարդ ընդամենը 3 ամսում։ Մենք չենք կարող, ես չեմ ուզում մահանալ, ես չեմ ուզում, որ այդ տեսակը կառավարի այս երկիրը եւ տանի մահվան։ Մենք չենք մահանում, է մենք ինքնասպան ենք լինում, ինքնասպանությունը մեր համար չէ, հլը մի կողմ թողնենք, ռազմական ասել են, հլը ասել են պատերազմը եւ այլն եւ այլն, սա ինքնասպանություն է, մասսաբար ժողովրդին ինքնասպանությունը ինքնասպանության են տանում, հասկանում եք, այս նույնիսկ այս պայմաններում, երբ որ այսքան վալյուտա է եկել, կենտրոնական բանկի նախագահանա այդ Մարտին Գալստյան կոչվածը թողումա, որ արժևորվի դրամը, դարրը 440-ն չի համար, 500-ը դա չանդամը թողնա 500, այդ եկած փողը, որ եկել է, մոտավորապես ավել եկել է $160 միլիոն, վերցնեիք ու սկսեիք ինչ-որ շինարարություն, մարդկանց կանչեիք աշխատանքի, նախաձեռնեիք ինչ-որ պրոյեկտ, ծախսեիք ռազմական բաների վրա, օգնեիք գյուղացուն։ Դե ինչ ասեմ, ես չեմ կարող հասկանալ այս բաները, սա անընդունելի է, սա նույնիսկ այսօր ես մի կերպ համաձայնվեցի գալ խոսել, ինչ խոսաս այդ մարդու մասին։ Մի առիթ կլինի, մենք խոսենք նաև ծրագրերի մասին, ինչ հասարակ ծրագրեր կան, հասարակ լուծումներ կան, ժողովուրդ, որ տնտեսությունը սկսում է իրան հեռանալ շատ արագաճել, հասկանում եք,
ու անընդհատ այդ խոստումները, այդ պարգևատրումները, որ տարեկան 152 միլիոն դրում են իրանց գրպանները, ինչի համար ես չեմ հասկանում, մարդը պիտի ստանա մի հատ աշխատավարձ, իրանք ստանում են մի հատ աշխատավարձ, մի հատ պարգև, այս բոլորը պիտի վերացվի, այս երկիրը պիտի դառնա նորմալ երկիր, չի կարող ինքը պահպանել իր գոյությունը, եթե ինքը այսպեսին է, ինքը ոչ մեկին պետք չի, իրանք Հայաստանը տանում, Հայաստանից սարքում են մի երկիր, որը ոչ մեկին պետք չի, որը միայն հոգսապաճառում իր հարևաններին։ Հələ մի բան էլ այդ հարևանները հարցակում մեր հողերը գրավում են, մի բան էլ մեր վրա մունատ են գալիս, թե ինչի մինչև վերջ չեն գրավել, թե ինչի մեր քանի հազար հեկտար մնացել է։ Հասկացեք, հասկացեք, կամ դուք սա անում եք, կամ չեք անում, ես ձեր հետ չեմ, եթե չեք անում, որովհետև ես չեմ ուզում ինքնասպան լինել, սա մահը, սա մեզ առաջնորդում են մահը, մենք հիմա բարդ վիճակում ենք, բայց մեր խնդիրներն ունեն լուծում, մենք ունենք բուժում, ժողովուրդ ջան, մենք ունենք հասարակ լուծում, ընդամենը թեկուս 50,000 լինի, 40,000 լինի, միասնական մի բան ուզի լինելու է, և մենք ես չեմ ուզում, այսօր հայանքները թափեմ, ես ուզում եմ փաստերը բերել, որովհետև ես չեմ ուզում, որ մենք դուք ամբող դառնաք, ու ոնց որ ինքն արես 18 թվականին, ու գնանք հեղափոխություն անենք, մեզ այդ ամբողը պետք չի, մեզ պետք է հասկացող ժողովուրդ, մենք այս ժողովուրդ հետ պիտի աշխատենք, մենք պիտի հողը բանանենք, ես չեմ գալիս ասում, հե, թալանել են, գրանում եմ, բերեմ ձեզ տամ, ինչ թալան, արա, 4 տարում մի դոլար չի մտել բյուջե, մի դոլար, մի քանի հոգու բռնել, փողը ձեռնես վերցել, հետո բաց է թողում, հասկանում եք, հետո ասում է, ժողովուրդ չգիտեմ ինչ ասում, դա աննարին է պատմել այդ բանը, ես չեմ ասում, որ գանք սախ, նու մեզնից հետո ով գգա, խոսքի իմ անձը չի, կգանք թալնածը սաղ պետի պատժվեն դատական կարգով, բայց մեր խնդիրը ժողովուրդ, թալնածը այդ բերելը չի լնելու, մեր խնդիրն աշխատելու ալնում, մեր երկիրը հիվանդա ժողովուրդ ջան, ինքը հիվանդացրել է ամբողջ երկիր, հողը, քարը, ծառը, ջուրը, մարդը, երեխեն, ծերը, բոլորը հիվանդ են դարձել, բոլորը հիվանդ են դարձել այս պրոպագանդի ազդեցության տակ, այս սխալ հերթատեսային ալիքների տակ, այս սխալ ֆիլմերի տակ, ընտանիքները սկսել են քայքայվել, ամուսնալուծությունները ավելի շատ են, մարդիկ երեխա չեն ուզում ծնան, 25,000 մահ էինք ունեն տարեկան, 35,000-ից պակաս արդեն չի մեռնում, միայն 4 տարում կյանքի միջին տևողությունը 75 տարուց դարել է 73.5 տասնորդական տարի, 1.5 տարի 4 տարում պակասացել է միջին մեր կյանքից, հələ ես 1.5 տարին բազմապատկեք 3 միլիոնով, ստացվում է 3 միլիոն, 4.5 միլիոն տարի խլել է մեզանից իշխանությունը, 4.5 համարը 5 միլիոն տարի խլել է, 5 միլիոն տարի կյանքը խլել, դրա համար դուք պիտի շատ հստակ հասկանաք ես թվերը, դուք պիտի հասկանաք խնդիրը և հաստատակամ և մինչև վերջ գնաք, շնորհակալություն ձեր ուշադրության համար։